Ով այս երգը երգում։ Աստված ինձ ճամփա տուր։ Ես կարծում եմ բոլոր հայկական երգերը երգում է Արամ Ասատրյանը։ Երջանիկ օր է այսօր մեզ համար։ Ես կասեմ, որ մենք շանսեր չունենք հաղթելու։ Мы заряжены։ Երեք քուրիկներով առաջի անգամ գնացել ենք Music Quiz-ի, որտեղ պետք է 6 ռաունդով գուշակեինք տարբեր ոճի եւ ժամանակաշրջանի երգերը։ Ընտրել ենք Event Nest-ին, քանի որ այլ քույզներ կազմակերպող էջեր Instagram-յան այդպես էլ չգտանք։ Այս ամենը կազմակերպվել էր The Gond House-ում, որտեղ միջավայրը քեզ ուղղակի ստիպում է կտրվել առօրյայից եւ զգալ քեզ ուրիշ աշխարհում։ Անկեղծ ասած, ամեն անկյուն եւ ամեն դետալ կարծես թե ֆոտոշութի համար նախատեսված լիներ, այնքան գեղեցիկ էր։ Մասնակցում էին 5 տարբեր խմբեր եւ ամեն խումբ ուներ իր անունը։ Եվ մեր խմբի անունն էր Barbie 777։ Գալիք քույզերին կարող եք ծանոթանալ eventsnest.am Instagram-յան էջից։ Ընդմիջման ժամանակ Միքայելը մեզ ներկայացրեց, որ կարգին հաղորդման քույզի ժամանակ ուղղակի ասեղ գցելու տեղ չկա։ Շատ թույն, շատ լավ։ Աննկարագրելի հաճելի։ Մեր ճաշակով կազմակերպչից շատ թույն երգեր իմացանք ու վերհիշեցինք մեր հին, բայց չհնացող երգերը։ Վերջին 6-րդ ռաունդի ժամանակ հավաքեցինք ամբողջ ուժերը, որ հաղթենք, բայց ցավոք չհաղթեցինք, իսկ հաղթող մասնակիցները ունեցան նվեր։ Մենք հաղթեցինք, առաջի տեղ ենք, ուղղակի վերջից։ Առաջի տեղ բռնեցինք ու ստացանք ձեր սիրուն սերտիֆիկատ։ Մի խոսքով հավաքեք ձեր ընկերներին եւ գնացեք Լեո 46 աննկարագրելի էմոցիաների հետևից, ես հաստատ հաջորդ կարգինի քույզին մասնակցելու եմ։